Բարև բոլորին, ես Սոան եմ։ Վերջապես կայացել է իմ դեբյուտը, որին ես շատ էի սպասում։ Հույս ունեմ ձեզ դուր են եկել իմ երգերը, քովերները, իսկ այժմ անցնենք հարցազրույցին։ Իրականում այս պահին շատ ոգևորված եմ ու հուզված, սա իմ առաջին ալբոմն է հենց հեղինակային երգերով։ Ես միշտ երազել եմ իմ սեփական երգերն ունենամ։ Իհարկե ինձ օգնել է և անձնակազմը, և Ընչեն, շնորհակալություն շատ նրանց ինձ աջակցելու համար։ Նախ հենց Awake-ը նշանակում է արթնացած, և ինչպես գիտեք, ես դուրս էի եկել Armcover հարթակից, և այս ալբոմով ես ետ եմ վերադարձել, կարծես թե արթնացել եմ ավելի կատարելագործված, ավելի փորձառու։ Իրականում այս երգը այնքան շատ եմ սիրում, կարծես նա արտացոլում է իմ բոլոր զգացմունքները սիրելիիս նկատմամբ։ Իրականում դժվար է կատարել նման երգերը, քանի որ էմոցիոնալ առումով ծանր են, սակայն ունեն իրենց յուրահատկությունը։ Եվ կատարելիս այս երգը ես մեծ զգացմունքներ եմ թաքցրել այս երգի ամեն մի տողում։ Game On-ը ավելի մարտական երգ է և այս շրջանը գրեթե իմ կյանքում ամենաբարդ շրջաններից է, որտեղ ես կարծես պայքարի մեջ եմ գտնվում առաջին հերթին ինքս ինձ հետ, այնուհետև հասարակության հետ։ Եվ այս երգը իմ բոլոր հուզմունքներն են, իմ վերելքներն ու ցավալի վայրէջքները։ Սակայն ես չեմ հանձնվի և կհասնեմ ամենաբարձունքին, և խաղը իմ ձեռքերում է։ Stay a Little Longer-ը ավելի հանգիստ երգ է, իսկ Game On-ը ավելի ակտիվ։ Եվ այս երկու երգերը կարծես էմոցիոնալ ճոճանակ լինեն և արտացոլում են իմ երկու եսերը։ Առաջին եսս ավելի հանգիստ, նուրբ և հուզված, կարծես թե կոտրված, օգնության կարիք ունի, շշնջում է, կանչում է իր միակին։ Երկրորդ եսը մարտական, ամեն պահի պայքարին պատրաստ, նույնիսկ որոշ ժամանակ սառը ամեն ինչի նկատմամբ, ինչը նման պայքարներում բավականին օգնում է։ Այս երկու քովերներն ավելի նման են Stay a Little Longer-ին, սակայն Black Mamba-ն իր ակտիվությամբ նման է Game On-ին։ Եվ այս չորս երգերն էլ միևնույն է որոշ չափով կապված են միմյանց հետ և ընդհանուր ալբոմի թեմային համապատասխան են։ Եվ երկրորդ, ես այս երգերը ուղղակի շատ եմ սիրում։ Առաջին հերթին արթնանալ, նոր եսով և ավելի կատարելագործված վերադառնալ Armcover հարթակ։ Մեծ սպասումներ ունեմ իրականում այս շրջանում։ Իրականում շատ բարդ էր, քանի որ պետք է դասերի հետ համատեղեի և ամբողջ ուժերս ծախսեի երգերի նորմալ կատարման համար։ Այս շրջանում ես հիվանդացա, հատկապես Game On-ի ձայնագրման ժամանակ։ Ինձ վատ էի զգում, որ չեմ կարողանում շուտ ավարտել, քանի որ երգը շատ էի հավանել և ոգևորված էի, ցանկանում էի արագ ավարտին հասցնել։ Իհարկե այս շրջանում ինձ շատ օգնեց Ընչեն։ Երկրորդը կասեմ, որ հրաշալի ժամանակ էր, նոր ծանոթություններ, ընկերներ ձեռք բերեցի և կարողություններիս նոր շրջափուլ բացահայտեցի ինձ համար։ Շնորհակալ եմ շատ բոլորին, ովքեր ինձ աջակցեցին, ովքեր հետևում էին իմ աշխատանքներին, սպասում էին իմ դեբյուտին։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ սիրում եք և աջակցում եք ինձ։ Կաշխատեմ ձեզ ուրախացնել նոր լավագույն երգերով և հույս ունեմ մինչև վերջ ինձ հետ կլինեք այս շրջանում։ Շնորհակալություն շատ, կհանդիպենք շուտով։ Պաչիկներ։